Շնորհակալություն եմ բոլորիդ, հարգելի պարոն Ուրիխանյան, հարգելի գործընկերներ, նախ շնորհակալ եմ, որ ինձ հնարավորությունը տրվել այս կարևոր պահին տեսակետներ արտահայտել եւ քննարկել։ Ելույթս կարճ է լինելու, խոսելու եմ մի քանի հարցի մասին, նախ իրավիճակը Հայաստանում, ինչու պատերազմ եղավ, ինչու ավարտվեց այսպես եւ ինչ պետք է անել։ Իմ խորը համոզմամբ պատերազմը սկսվեց մեր իշխանությունների հակահայկական քաղաքականության արդյունքում եւ միտումնավոր պատերազմ կազմակերպելու արդյունքում։ Ընդհանրապես այս պատերազմի ընթացքում կողմերի շահերը շատ տարբեր էին։ Ադրբեջանը պայքարում էր, կռվում էր Արցախի հարցը վերջնականապես լուծելու համար յոկուտ իրեն։ Թուրքիան այստեղ էր, որպեսզի հաստատվի հարավային Կովկասում։ Արևմուտքը, որը թաքնված էր գործում այստեղ, շատ գլխավոր մի շահ ուներ։ Ռուսաստանի Դաշնությանը դուրս մղեր հարավային Կովկասից, Կովկասում տեղակայեր ՆԱՏՕ-ի զինված ուժեր, վերահսկողության տակ վերցներ Իրանը եւ ընդհանրապես հարավային Կովկասում ստեղծեր իր պլազդարմը եւ հաջորդ արևմտյան քաղաքականություն իրականացնողը Թուրքիան էր, որի գլխավոր նպատակը նաեւ մեծ Թուրանի գաղափարի իրականացումն էր։ Ըստ էության Հայաստանը եւ ուժեղ Արցախը խանգարում էին այդ մեծ Թուրանի գաղափարին։ Այստեղ պետք է ասեմ, որ մեր ղեկավարությունը եւ Նիկոլ Փաշինյանը դեմ գնաց ոչ միայն հայկական շահերին, այլ նաեւ մեր ստրատեգիական դաշնակցի շահերին։ Ինչն էր ծրագրի էությունը։ Ծրագիրը իմ խորը համոզմամբ հետեւյալն է եւ փաստերը դա են վկայում։ Ադրբեջանա-թուրքական բլիցկրիգով հաշված օրերի կամ շաբաթվա ընթացքում ամբողջ Արցախը գրավել, որի արդյունքում Հայաստանում տեղի կունենար հակառուսական հզոր մի շարժում, պահանջ կդրվեր, որ ստրատեգիական դաշնակցի բազաները այստեղից դուրս գային, արդյունքում հարավային Կովկասը կմնար առանց Ռուսաստանի, Հայաստանը կգնար դեպի ՆԱՏՕ, կողմնորոշվեր դեպի ՆԱՏՕ, ՆԱՏՕ-ն այստեղ կտեղակայեր իր ռազմաբազան, վերահսկողության տակ կվերցներ Իրանը։ Սա էր գլխավոր ծրագիրը, որին ըստ էության աջակցում էր հայկական իշխանությունները։ Հարց կառաջանա՝ ինչու։ Ինչ շահ ուներ Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմը։ Ըստ էության այս հարցի պատասխանը պետք է տա իշխանապողությունից հետո խորը արդար եւ համակողմանի քննությունը։ Բայց ես ուզում եմ այստեղից բարձրացնել այն տեսակետը, որը արդեն իսկ համոզմունք է դարձել ողջ հայ ժողովրդի մեջ կամ նրա մեծամասնության մեջ, որովհետև մեր իշխանությունները կամ թշնամի էին, կամ դրամով վաճառել էին մեր հայրենիքը։ Ցանկանում եմ փաստել, որ թշնամիների ծրագիրը չիրականացավ մեր հայոց փառապանց բանակի, նրա գեներալների, սպաների և հերոս զինվորների նահատակության արդյունքում։ Հերոսներ, որոնք չլեկեցին իրենց դիրքերը, կանգնեցին մինչև վերջ։ Հերոսներ, որոնց առաջ մենք բոլորս խոնարհվում ենք։ Խոնարհվում ենք նրանց ծնողների առաջ, որ այդպիսի հայրենիքներ են դաստիարակել։ Բայց ինչ իմանային այդ հերոսները, որ դավաճանված են, որ յան ազգանունով թուրքերը արդեն գրավել են Հայաստանի բարձրաստիճան ղեկավարության այդ պաշտոնները եւ ծրագրավորված Հայաստանին տանում էին պարտության։ Դավաճանության տարբեր դրվագների մասին հանրությունը քաջ գիտի։ Երկու դրվագի մասին ուզում եմ բարձրաձայնել, թերևս վստահ եմ, բնականաբար բոլորը դրա վրա ուշադրություն դարձրել եք։ Առաջինը 20 թվականի հունիսին գլխավոր շտաբը հստակ զեկուցում է վարչապետի պաշտոնը զբաղեցնողին, որ այլևս պատերազմ լինելու դեպքում Թուրքիան մասնակից է այդ պատերազմին եւ պետք է անպայման խուսափել դրանից։ Իսկ եթե հնարավոր չլինի խուսափելը, ապա պետք է կարճ ժամանակում դադարեցնել։ Իսկ ինչ է նշանակում կարճ ժամանակում դադարեցնել։ Նշանակում է գնալ ողջախոս զիջումների օր առաջ կանգնեցնելու ստեղծված պատերազմը, սկսված պատերազմը։ Նման զեկուցով նաև 4-րդ օրը պատերազմի նույն գլխավոր շտաբը զգուշացրել է Նիկոլ Փաշինյանին, որ մենք կրվելու, տեսեք 4-րդ օրը, մենք այս ինտենսիվության կրվելու համար մեկ շաբաթվա ռեսուրս ունենք։ Հաջորդ կարևոր հանգամանքը հոկտեմբերի 19-ին, երբ որ Շուշին եւ Հադրութի մեծ բնակավայրերի մեծամասնությունը մեր վերահսկողության տակ էր, Վլադիմիր Պուտինի ակտիվ ջանքերի շնորհիվ
համաձայնությունը ձերբերվում Ալիևի հետ եւ Ալիևը համաձայնում է դադարեցնել պատերազմը։ Բայց ըստ Վլադիմիր Վլադիմիրովիչի ձևակերպման անհասկանալի պատճառով Նիկոլ Փաշինյանը այն անձը, որը քաջ գիտեր, որ մենք շատ կարճ ժամանակվա ռեսուրս ունենք, բայց արդեն այդ զեկույցից հետո անցել էր 15 օր, այսինքն ռեսուրսներն ավարտվում էին, նա չի համաձայնվում, չի համաձայնվում, հետևաբար եթե սա դավաճանության կամ թշնամության դեպք չի, ապա ինչ է, ինչևից է, ինչ ունենք այսօր, ունենք կապիտուլացված երկիր, ունենք ձախողված արտաքին քաղաքականություն, ստրատեգիական դաշնակցի հետ, ինչպես փաստեց պարոն Ուրիխանյան, ունենք բարդ ու դժվարին հարաբերություններ, Հայաստանի ողջ սահմանի երկայնքով Ադրբեջանի հատվածում ունենք իօքուտ թուրքի դեմարկացիոն, իօքուտ թուրքի ունենք սահմանազատում, ունենք Իրանի հետ 105 կիլոմետրանոց ազատագրված տարածքների զավթում, որտեղ մեծ վտանգ կա, որ կտեղակայվեն թուրքական ՆԱՏՕ-ի անդամ թուրքական զորքեր կամ ահաբեկչական խմբավորումներ։ Այլ խոսքով ասած, ունենք թուրքամետ իշխանություն, թուրքին շատ սիրող իշխանություն եւ վտանգված Հայաստան, Հայաստանիս պետականությունը կորստի առջև է կանգնած։ Ցանկանում եմ շեշտել, ժողովուրդ, որ այն, ինչ որ ունենք այսօր, ոչ միայն պատերազմի արդյունք է։ Սա արդյունք է այն բանի, որ տարիներ շարունակ արևմտյան ազդեցության կենտրոնները մեր միամիտ ժողովրդին հրամցնում էին կեղծ ժողովրդավարության եւ կեղծ մարդու իրավունքների ազդեցության տակ, հրամցնում էին տարբեր բացական երևույթներ, աղանդներ, սեռային փոքրամասնություններ, ազդեցության գործակալական ինստիտուտներ եւ այլն։ Եվ այդ արդյունքում մենք կամաց-կամաց հեռացանք քրիստոնեությունից, հեռացանք մեր պապերի արժեհամակարգից։ Պահ եկավ, երբ որ հայ տղամարդը չի ուզում բանակ գնալ, որտեղ պացիֆիստական գաղափարներ են մտել Հայաստան։ Եվ այդ ամենը, ասում եմ պատասխանատու, արևմուտն էր քարոզում այստեղ։ Որ արևմուտքը, մենք տեսեք, մենք ինքներս մեր մոլորության գերին ենք դարձել։ Մենք հայացքով հառել ենք դեպի արևմուտք, այնտեղ մարդու իրավունքներ են, այնտեղ ժողովրդավարություն են խեղաթյուրված իհարկե։ Եվ ասում ենք, արևմուտքը կգա, արևմուտքը մեզ կփրկի, արևմուտքը մեզ կօգնի, զարգացնի մեր տնտեսությունը։ Հարց եմ տալիս, որ արևմուտքը 44 օր շարունակ, երբ որ գլխատվում էր հայ գերին եւ հայ խաղաղ բնակիչը, երբ որ քիմիական զենքեր օգտագործվում, երբ որ մարդու իրավունքների համատարած ոտնահարում էր քաղաքացիական բնակավայրերում, գնդակոծվում ու հրետանակոծվում էին, արկակոծվում էին խաղաղ բնակավայրերը եւ Եվրոպան լուրեր համար խուլեր, չէր լսում, երկակի ստանդարտներն էր, բայց հանկարծակի մի Նավալնի ձերբակալեցին, որտեղ նա ուզում էր խժդրություն առաջացնել Ռուսաստանում, եւ ամբողջ եվրոպական կառույցները վայնասուն բարձրացրեցին, թե վայ, մարդու իրավունքները ոտնահարվել են։ Դեռ ավելին, գերիների հարցը, ԵԽԽՎ-ի օրակարգ չմտավ հայ գերիների հարցը, որը այսօր մեր պետության առաջ ծառացած ամենաթերևս կարևոր խնդիրն է, բայց Նավալնի հարցը մտավ օրակարգ, ինչու՞, որտեղ իրենց Նավալնին էր, որտեղ ստեղծված էր Նավալնին Ռուսաստանը քանդելու համար, ուզեմ հիշեցնել, որ մի Նավալնի էլ մենք ունենք, տարիներ առաջ փողոցներում ճղճղում էր, եւ այդ Նավալնու անունը Նիկոլ Փաշինյան էր, որը եկավ իշխանության եւ քանդեց Հայաստանը։ Սիրելի հայրենակիցներ, ի վերջո այս օրհասական իրավիճակից դուրս գալու համար, ինչպես իմ գործընկերներն ասացին, եւ այդ ուղղությամբ մեծ շարժում է նախաձեռնված Հայաստանում, ես տեսնում եմ հետեւյալը, որ մենք պետք է մեր ստրատեգիական դաշնակից Ռուսաստանի դաշնության հետ միասին նոր ձևաչափի միութենական պետություն ստեղծենք, միութենական պայմանագիր կնքենք, եւ պետք է առաջնահերթության կարգով այնտեղ լուծվի մեր անվտանգության հարցը, այնտեղ պետք է լուծվի մեր արտաքին քաղաքական օրակարգի հարցը, մենք պետք է օր առաջ ինտեգրվենք Ռուսաստանի դաշնության հզոր կրթական եւ հզոր գիտական համակարգի մեջ։ Եկեք մի բան նայենք, մենք ասում ենք հայրս ուժեղ ու հզոր գիտական միտք ունենք, իհարկե դա այդպես, բայց եկեք մի հատ անկեղծ նայենք, թե
այդ մեր հզոր գիտական միտքը որ պետության ներսում է ձևավորվել այն փոքրիկ Հայաստանում որը այսպես մազապուրս թուրքական յատաղանից միացավ մեծ Ռուսաստանի մեջ այն ժամանակ սովետական միությունները այդպեսին էր իրավիճակը բայց իրականության մեջ եթե դիտարկում ենք 45 թվականից հետո է ըստ էության զարգացել սովետական միությունը մենք 40 տարվա մեջ Հզոր գիտնականներ տվեցինք աշխարհին, բայց պետք է չմոռանանք, որ դա ռուսական դպրոցն էր, որ կարողացան հայ, խելացի ու տաղանդավոր ազգի ներկայացուցիչներ այդ դպրոցում կրթվել եւ այդ դպրոցի արդյունքում ունենալ հզոր գիտություն։ Մի խոսքով, սիրելի հայրենակիցներ, սա է ճշմարիտ ճանապարհը, սա է Հայաստանի անվտանգ գոյության գլխավոր գրավականը, այնպես որ պետք է կոչ անենք, դիմենք, որ հանրությունը աջակցի այս գաղափարին։ Եվ մենք օր առաջ մեծ նոր միութենական ձևաչափի ինտեգրման գնանք Ռուսաստանի Դաշնության հետ։